Հայ գրականության ոսկեդարի պատմիչը Ագաթան Գեղոսը առաջիններից է գրել իր պատմություն հայոց երկը, որն ընթերցողին հայտնի է նաև գիրք Սուրբ Գրիգորիսի կամ պատմություն և վարք Սուրբ Գրիգորի անուններով։ Պատմության մի հատվածում նկարագրում է Գրիգոր Լուսավորչի տառապանքները հայոց տրթատ արքայի հրամանից հետո, երբ Գրիգորը մերժում է ծաղկե պսակ դնել Անահիտի արձանին, ասելով, թե Աստծո պատիվն ու պաշտամունքը չի կարելի որևէ մեկին տալ. Նրա ձեռքերը ետևը կապել տվեց, իսկ բերանին բերանակապ դնել տվեց, նրա մեջքի վրա աղի մեծ կտոր կախել տվեց, կրծքին գելարան կապեցին և գելարանի կապերից պարաներ գցելով կապեցին ու մեքենաներով ապարանքի տանիքի բարձր տեղից կախեցին, այսպես պրկված, կապված մնաց 7 օր։ Սրանից հետո հրամայեց մեկ ոտքից գլխի վայր կախել նրան և կախված վիճակում տակից աղբ ծխել ու դալար ճիպոտներով սաստիկ գանակոծել։ 10 մարդ տանջեցին նրան և այդպես 7 օր կախված մնաց։ Պատմիչը մանրամասը նկարագրում է Գրիգորի սոսկալի տառապանքները և ապա արքայի հրամանը։ Այրեցին նրա մարմինն ամբողջովին և չմեռավ, այլ մեծ ուժով մնում էր և ինչ որ հարցնում էին, անմիջապես պատասխան էր տալիս։ Հետո տրթատը հրաման տվեց կապել ոտքերը, ձեռքերն ու պարանոցը և տարան նրան Այրարատ գավառը, հանձնեցին Արտաշատ քաղաքի Բերդի դղյակը և իջեցրին ներքին վիրապը, որի խորությունից դուրս գալ անհնարին էր, որպեսզի իսկույն մեռներ։ Այս վիրապն է, որ բանուկ ճանապարհ է դառնում քրիստոնեության պատմության փետաքրքրվողների համար և ուղեկցում դեպի լուսավորչի գուբը, բացահայտելու նրա կողմից քրիստոնեության տարածման, հանրահռչակման խորհրդավոր ուժը, հրաշքն ու հրաշագործությունը։ Մենք թերևս ավելի կենտրոնանանք, թե ոչ թե ով էր Գրիգոր Լուսավորիչը, այլ ով է Գրիգոր Լուսավորիչը։ Գիտենք, որ մինչև հայրապետ դառնալը, մինչև Գրիգոր անունով հայտնի դառնալը, ունեցել է Սուրեն անունը, եղել է հայոց արշակունի թագավորներից մեկին սպանող Պարթև Անհակի որդին։ Հին ժամանակներում ընդունված տարածված կրոներ հեթանոսությունը, գիտենք, որ քրիստոնություն արգելված կրոներ, և գիտենք, որ Լուսավորիչ հայրապետը ծառայում էր արշակունի տրթատ երրորդ թագավորի մոտ, գիտենք, որ վերջինս ուրեմն զինվորական ծառայություն է անցել, և ինչպես հայոց աշխարհում, ինչպես որ հայոց աշխարհի տարբեր ծագերում մեծապես տարածված էին հեթանոսական բագինները, այստեղ էլ գտնվելիս է եղել կամ գտնվում էր Անհայտի Պանթեոնը, և արքան Գրիգորը իրենց ուղեկցող անձինք մի առիթով գալիս են այստեղ և տրթատ առաջարկում է հարգան կնծայել, երկրպագություն անել Անահիտիցուն, Գրիգորը հրաժարվում է, հայտնի դարձնելով իր անձը, իր կրոնական պատկանելությունը, իր քրիստոնյա լինելը, և այս դեպքերից անմիջապես հետո Գրիգորին հենց այստեղ էլ խցարգելում են, բանտարկում են, որտեղ ավելի քան 13 երկար ու ցիկ տարիներ Գրիգորը անցկացնում է բանտարկության մեջ, և ըստ էության, երբ որ մենք տոնակատարում ենք մուտնի վիրապը, այս դեպքերը, այս իրողությունները նկատի ունենք, հին ժամանակներում այս միջավայրը հայտնի էր որպես Արտաշատու բանտ, հայոց հնագույն մայրաքաղաքներից մեկի բանտը, և իբրև կանոն այստեղ խցարգելված մարդիկ երկար կյանք չէին ունենում, Գրիգորը մեզ հայտնի առաջի ու վերջի անձն է, որին հաջողվել է այդ չպտևական ժամանակ մնալ բանդարկության մեջ։ Գրիգորն այլևս վիրապում էր, Արտաշատի խոր վիրապում, որտեղից մարդու ելքն իսկապես հրաշքեր ու հրաշագործություն։ Խոր վիրապ մուտքով իսպար մոռացվեց Լուսավորիչն ու իր դավանացավ ատքը, բայց ասո գործերն անքննելի են, և Լուսավորչի ոչ միայն ողջ մնալու, այլև նրա հետագա գործերը նախասահմանված էին,
իր չարչարանքներով 12 առաքյալներին չարչարանակից դառնալը հիմնավորված ու արդարացված։ 13 տարիների ընթացքում գիտենք, որ լուսավորիչ հայրապետն անցել է 12 չարչարանքներով, դրանք պարզ չարչարանքներ չէին, և նույն ժամանակ գիտեք, որ այստեղի բնակլիմայական պայմանները շատ խիստ են, գումարած դրան բանտային պայմանները, այսինքն բավական խիստ միջավայրում է ապրել լուսավորիչ հայրապետը։ Այս ամենին զուգահեռ, եթե նկատի ենք ունենում, որ Խորվիրապը իբրև կանոն ցմահ ազատազրկվածների վայր էր, այստեղ ազատազրկվում էին քաղաքական դրդապատճառներով ձերբակալվածները, արգելափակվածները, և եթե նաև այս ամենին գումարում ենք այն, որ քրիստոնեությունը ժամանակին արգելված կրոն էր, և միայն 313 թվականի Միլանի հրովարտակից հետո է, որ արտոնվում է դավանել քրիստոնեություն, բավական պատկերավոր մեր առջև հառնում է, թե ինչ ճանապարհ է անցել, ինչ չարչարանքներ է հաղթահարել լուսավորիչ հայրապետը։ Գրիգորի 13 տարի վիրապի բանտախցում կրած տարապանքների վերջին տարում տեղի է ունենում Գայանյան և Հրիպսիմյանց կույսերի նահատակությունը, որից հետո հայոց թագավորն ու պալատականները մայրաքաղաքի շատ բնակիչներ բռնվում են անհասկանալի մոլագարությամբ և տանջվում ցավերից։ Մարդկային բանականությունը և կերպը կորցրած արքան, լքած արքունիքն ու արքունի գործերը խոզակերպ թափառում է եղեգնուտներում։ Այդ օրերին հիշում են լուսավորչին, որը տարիներ առաջ նետվել էր վիրապ և միայն նա կարող էր բուժել արքային և մյուս մոլագարներին։ Տերյունական տեսիլքով հայտնի դարձավ լուսավորչի ողջ մնալը, վիրապից ազատագրվելն ու առաքելությանը տրվելը։ Ազատությունը և անմահությունը, ինչպես նաև ազնվացումը, այլ կերպ Երևան չեն գալիս, եթե ոչ տարապանքի։ Գրիգոր լուսավորիչը պարզ մեկը չէր։ Եվ միանգամայն համոզված ենք, որ Աստծո օգնականությամբ էր, որ լուսավորիչ հայրապետին հաջողվեց անցնել այդ չարչարանքների միջով, այդչափ տևական ժամանակ մնալ բանտում, ողջ մնալ։ Պատմության հիմնական փոխանցողը Ագաթանգեղոս պատմիչն է, թեպետև մեծ հայտնի են նաև շուրջ 2 տասնյակ այլ պատմագիրներ, որոնք տարբեր առիթներով տեղեկատվություն են փոխանցում մասնավորապես լուսավորչի և Խորվիրապի բանտի ուղեկցող և հետևող իրադարձությունների վերաբերյալ։ Գիտենք, որ այս 13 տարիների ընթացքում դրդատ արքան ծանր հիվանդանում է, պատմիչը բնորոշում է խոզակերպ հիվանդությամբ, գիտենք, որ որևէ մեկին չի հաջողվում բժշկել արքային, և ընթացս և թագավորը քույրը և թագուհին, և Խոսրովի դուխտը և Աշխենը, քանիցս երազներ, տեսիլքներ են տեսնում, որ Գրիգոր հայրապետը կարող է բժշկել արքային, և թերը հավատությամբ վերջիններս այցելում են այս վայրը, մտածելով, որ ամենայն հավանականությամբ, ինչպես մյուս անձինք, Գրիգորը ևս պետք է վախճանված լինի, սակայն ուրախություն և ի զարմանս վերջիններիս հայրապետին ողջ են գտնում։ Հայրապետը դուրս է գալիս կուպից, վերջինիս հաջողում է բժշկել արքային, որից հետո արքայի ընտանիքը, զինվորական գունդը, հետայնում էր ողջ ժողովուրդը, մկրտվում է, որին հետևում է նաև 301 թվականին պետական պաշտոնական մակարդակով քրիստոնեության ընդունումը, հռչակումը, և նաև Ագաթանգեղոս պատմիչը հաղորդում է, որ ևս մի ինքնահատուկ դեպք հայոց արքայի գահավորակի հարևանությամբ հանդես է գալիս ևս մեկ գահ, որի վրա բազմում է արդեն Գրիգոր հայրապետը, լուսավորիչ հայրապետը։ Ըստ էության, հայ իրականության մեջ սկիզբ է դրվում կամ վերահաստատվում է հոգևոր իշխանության գոյությունը։ Կարող ենք այդպիսի մեկնաբանություն անել, բայց
մենք գիտենք, որ լուսավորիչ Հայրապետը Հայաստան աշխարհի ըստ էության երկրորդ լուսավորիչն է, որովհետև դեռևս առաջին դարերում այստեղ քրիստոնեություն են կարոզել Տիրոջ խոսքի համաձայն Թադեոս և Բարթոմեոս առաքյալները, եւ եթե ուշադրություն ենք դարձնում Ագաթանգեղոսի իր պատմությունը վերնագրում է ուրեմն դարձ քրիստոնեության, վերադարձ դեպի քրիստոնեությունը։ Հետևաբես լայն իմաստով, ամբողջական իմաստով լուսավորիչ Հայրապետը հանդիսանում է հայոց աշխարհի երկրորդ լուսավորիչը։ Այդուհանդերձ կարող ենք մեկնաբանել, որ սկիզբ դնելով հոգևոր իշխանության, որտեղ լուսավորիչ Հայրապետը Թադեոս և Բարթոմեոս առաքյալներից հետո համարվում է մեր առաջին ծայրագույն պատրիարքը, մեր առաջին կաթողիկոսը, ինքը իր ժառանգները, այո, կարելի է այսպիսի դիտարկում անել։ Վիրապից ելնելուց հետո երկրում տեղի ունեցան մի շարք արժանահիշատակ ու առանցքային իրադարձություններ, որի կիզակետում վիրապից ազատված լուսավորիչներ, որին իր քարոզության վերջին 60-րդ օրը հայտնվում է Միածին Փրկիչը լույսերի մեջ երկնքից իջնելով, աստվածային լուսե տեսիլքով լուսավորչին ցույց է տրվում Մայր տաճարի հիմնադրման վայրն ու պատգամվում վկայարաններ կառուցել մարտիրոսացած կույսերի նահատակման վայրերում։ Դրդատ արքայի գործակցությամբ Գրիգորը շրջում է երկրում, տարածում քրիստոնեական հավատը։ Հայաստանը պետականորեն ընդունում է քրիստոնեությունը։ Հայոց առաջին կաթողիկոսի գործնեությամբ հայոց մայրաթորը հաստատվում է իր կոչման մեջ։ Ընդհանրական եկեղեցու մաս լինելով հանդերձ, հայ եկեղեցին ձևավորվում է որպես ինքնուրույն ազգային հոգևոր ամբողջականություն հայոց անկախ պետականության հովանավորությամբ, բայց ոմանց տագնապներից առկախ մի հարց հանգիստ չի տալիս Գրիգոր լուսավորչի պարթևական լինելու հանգամանքը. ինչպես կարող էր պարթևական Սուրենը գործել հայի համար, հոգալ նրա հոգևոր կարիքների մասին, ինչպես կարող էր պարթևական Գրիգոր լուսավորիչը վաղարշապատում Միածնի իջման վայրում հիմնադրել առաջին քրիստոնեական եկեղեցին ողջ աշխարհում։ Նախ պիտի տեղեկացնեմ, որ առաջին դարերում, մինչև 10, 11, 12 եւ ավելի դարեր, ավելի կարևորվում էր ոչ թե ազգային պատկանելություն, այլ դավանանք։ Այս իմաստով ոչ մի խանգարող, տարօրինակ կասկածի հանգամանք չկա, որ լուսավորիչ Հայրապետը ազգության պարթև էր։ Եթե ավելի հեռու գնանք ավելի հին ժամանակներից, Քրիստոսի առաջին աշակերտները, առաքյալները ևս հայեր չէին։ Մեր առաջին սուրբերը, միանձնուհիները ևս հայեր չէին ազգությամբ, բայց Տիրոջ հրավերին ընդառաջ վերջիններս ընտրել էին հայոց աշխարհը լուսավորելու առաքելությունը և փառք ու պատիվ իրենց, որ լավագույնս իրենք իրենց ստանձնած առաքելությունը կատարել են։ 13-րդ տարի մեր ամենանշանավոր ուրեմն վարդապետներից, հեղինակներից, գիտնականներից Վարդան Արևելցին շուրջ 20 տասնյակից ավելի բնորոշումներ է տալիս լուսավորիչ Հայրապետին, ասելով, որ անմարմին հրեշտակ, ուրեմն մարմին հակած կամ մարմնի մեջ։ Նաև ընդհանրական եկեղեցու հին հայրերից Հովհան Ոսկեբերանը մասնահատուկ անդրադարձուն է լուսավորիչ Հայրապետի վերաբերյալ։ Այս բոլոր իրողությունները գալիս են փաստելու, հավաստելու, հատկանշելու, հատկարոշելու, թե որքան ուրեմն առընկնող առաքելություն ունի Հայրապետը մեր կյանքի մեջ, որքան առընկնող դերակատարություն ունի մեր կյանքում երեք և այսօր հավասարապես, և տարիների հարյուրամյակների հեռավորությունից այդ առաքելությունը թույզն ինչ չի նահանջում, չի նվազում, ընդհակառակը շարունակում է անընդհատ ուրեմն մեզ թև տալ, ուժ տալ, որպեսզի մենք ևս յուրաքանչյուրս յուրովի նկատի ունեմ թե ուրեմն առանձնական և թե հավաքական իմաստով հանձնարու լինենք առաքելության։ Դիցուք ինչպես որ լուսավորչի նշխարները բաժանվեցին, ճամփվեցին, տարածվեցին աշխարհով մեկ,
Այնպես էլ մենք մեր բաժին նշխարը, մեր բաժին լույսը ներբերենք մեր ընդհանուրի, հանուրի բարօրության համար։ Պատրաստ լինենք ստանձնելու առաքելություն, լինենք իսկադիպ քրիստոնյա, մեր աստվածքնդրության և մարդասիրության փապակը երբևէ ուրեմն տերևաթափություն չապրի, որովհետև անպատրաստ մարդը նման է կիսակառույց վանքի, որի տաճարները չեն հասցնում ջերմանալ, լուսավորվել, և քանի որ պատերը կանգնած չեն, ամեն տեսակ խորշակները ամեն վարկյան ընդունակ են հանգցնելու ներսում եղած ջահերը, լույսերը։